Ես ասեմ, որ կարոտախտով տարապող մարդու համար հայրենին միշտ շատ քաղցր է, եւ ես երբեք դժգոհ չեմ գնում իմ հայրենիքից, շատ մեծ դժվարություններ հաղթահարելով կարողանում եմ ճանապարհը էլ ավելի հարթեցնել։ Հարթել եմ, հիմա պլպլացնում եմ, այսպես ասած, որովհետեւ երբ որ հոգիդ խաղաղ չի, դու չես կարողում ստեղծագործել։ Դու անգամ բեմում նվագում ես, բայց այդ հոգու խաղաղությունը չկա եւ քո գործիքը քեզ չի ենթարկվում։ Եթե դու նվագում ես, բայց դու գիտես քո երկրում պատերազմը կամ չգիտեմ վտանգը, դու չես կարող երբեք այդ անմնացորդ նվիրումով այդ ստեղծագործությունը նվիրել դիմացինին։ Դու գիտեք, որ Ռուսաստանը այսօր նույնպես դժվար օրեր է ապրում, իսկ քանի որ մենք ապրում ենք եւ ստեղծագործում Ռուսաստանում, դա չի կարող մեզ չանրադառնալ։